Բոլորի սե հայտնի, որ հացը հանդիսանում է ամենօրյա օգտագործվողսն ընդամթերք եւ մեծ տեսակարեր կշռես բացնում մեր կերակրին չափաբաժնում։ Իսկ բժիշկներն ապացուցում են, որ ուտելիքի վրա կան միջական ազդեցություն ունի մեր օրգանիզմի վրա եւ դեռնում է տարբեր հիվանդությունների առաջացման պատճառ։ Մի վստահեք ՊՏՀԿ-ն արտադրողներին։ Անուշարեք մեր արտադրածածը։ Այն ձերծ կպահի ձեզ տարբեր հիվանդություններից, կնպաստի աղեստամոքսային տրակտի նորմալ գործունեությանը։ Մեր արտադրանքը ձեր երկրակեցության երաշխիքն է։ Նշխար, ՀՄԳ, Տունտար.